Թալանչի են ասում նախկիններին, ձեր տպավորությամբ հիմա ովքեր են իրական թալանչիները։ Այդ ասողները, որ այդքան ասում են, ասենք, ինչներն են այդ թալանը։ Ասենք պետության համար չաշխատող մարդը, հարկ չվճարած մարդը խոսում է թալանից։ Ես մարդ գիտեմ, որ թալանի ժամանակ, անգամ Խորհրդային Միության տարիներին դատվել է։ Ու այսօր խոսում է նախկինների թալանից։ Ինչ են թալանը։ Ասենք չունենալը, եթե ինչ-որ բան չունենաս, այդ ինչ նախկինների թալանն է։ Իրական թալանչիները այսօր ովքեր են։ Այսօր հենց իշխանության գլխին նստածներն են։ Էս շատ հետաքրքիր հարց է։ Դե նա ամեն օր թանկանում է, էլի, թալանչինով է, պարզ չի։ Ամեն օր ես նորից էլի թանկանում։ Ինչ կա ստե մտածելու, ժողովուրդը պիտի գլխին լինի, էլի, էս ճիշտը սխալը։ Ոչ մեկս էլ չենք մտածում, ես ոնց որ անտարբեր ապրենք։ Կարգին ղեկավար ա պետք, որ ասի այսենց է, բայց մեզի բան չեն ասում։ Միակողմանի անում են, իրանց ընտրությունները կատարում են, ամեն ինչը միակողմանի, ժողովրդին ով է հաշվի առնում, ինչ է։ Դե գնալ են Սիմոնյանին ասա 250 հազար եվրոյով դու մեքենան որտե՞ց բերցիր։ Քո արտգործնախարարին գնա ասա, ախպեր, դու պապիրոսը քննիր, քեզ բանով, ամնիստիայով չէին տալիս։ Հիմա ոնց ես քեզ երևակայում։ Քաղաքապետ Հերեն ինչ էր ասում։ Ինչ որ մի կարգ ցածր մեքենա ունեցողների, համբալներ։ Սա ինչի՞ց է։ Չտեսած պատից կախ, տեսան ճակատից կախ։ Եվ սա է հանգամանքը, որ այն չտեսը, որ մի քիչ ձեռք է բերում, արդեն ինքը Աստծու հետ ոտք է բերում։ ԿՊ-ականները։ Ինչու՞։ Ինչու՞։ Ամեն ինչին խոչընդոտ են հանդիսանում։ Մեր ապրանքը, որ Ռուսաստան էր տալ, իրանք են արհեստական խոչընդոտ ստեղծել։ Ժողովրդին լցած կուլիկը, կուլիկ գիտեք չէ՞ ինչ է, պրոպկան դրած բերան, իրանք ոնց ուզում են, այդպես էլ շարժվում են։ Կրթություն չկա, բանակ չկա,